Եթե այսքանից հետո այսօրվա իշխանությունը կարողանա մեկ անգամ ևս մեր ժողովրդին խաբի եւ վերարտադրվի, ինչ հետևանքները ունենալու, այսինքն այս իշխանության վերարտադրության հետևանքները ինչ են լինելու։ Նախ սա կնշանակի, որ այն պարտությունը, որ ունեցել ենք այն կորուստները, սա ամբողջությամբ կլեգիտիմացվի, եթե այս պարտություն պատերազմ բերած իշխանությունը նորից կարողանա վերարտադրվի, եւ երկրորդը այլևս մեր կորուստները լինելու են անդառնալու։ Եվ ինչ է սա նշանակում։ Այս իշխանության վերարտադրությամբ ստեղ ամենակարևորը, որ պետք է հասկանանք վտանգները, եթե մի անգամ էլ խաբվենք ու սրանք նորից մնան իշխանության, ինչա տեղի ունենալու։ Պարզ տեղի ունենալու հետևյալը. կանանչ լույս է բացվելու Ադրբեջանի համար նոր տարածքային զիջումները։ Սահմանագծման, սահմանազատման անվան տակ Հայաստանից հանձնելու են նոր տարածքներ։ Հիմնական գաղափարախոսության հենքը փորձելու են դարձնել խաղաղությունը։ Խաղաղություն, եկեք մեզ ընտրեք, խաղաղություն կբերեն, խաղաղություն արդեն եկել է, դուք տեղյակ չեք։ Ժողովուրդ, այս նույն բանը 21 թվին ձեզ ասել է։ 21 թվականին ինքը եկել ասել է, ընտրեք ինձ, խաղաղությունը բերելու են։ 21 թվականից հետո ամեն տարի հանձնել են։ 21 թվին ընտրվելուց հետո Գորիս Կապան ճանապարհն է տվել, 22 թվականին Ադրբեջանը մեկօրյա պատերազմ տվել է, այսինքն այսօր Վարդենիսում է Ադրբեջանի զորքերը Սյունիքում ու Ջերմուկում, 23 թվականին Արցախն է հանձնել, 24 թվականին Տավշիկ հատվածից է տարածքներ հանձնել, 25 թվականին էլ խոստացել է, որ օգնեք ընտրվեն, ելի կշարունակեմ հանձնել։ Այս սրանք 4 փաստերը։ Իսկ երբ որ ասում է խաղաղություն, ես ասում իրա 5 տարվա մեջ ինչա հանձնել, դրա խաղաղությունը ո՞րն է։ Մենակ այդպես խոստումները, որ ելի կրկին խաբեն ժողովուրդ։ Մյուսը, որ եթե իշխանափոխությունը լինի, պատերազմ կլինի։ Ես խաղաղության աղավնին եմ, եթե ես չլինեմ, մի ուրիշը գա